Ողջույն, Արցախյան դիտանկյունն է եթերում։ Ես Ժան Ղավակյանն եմ, տաղավարում, ինչպես միշտ խոհակագետ Տիգրան Գրիգորյանն է։ Ինչպես գիտեք, Հուլիսի 29-ին Լաչինի միջանցքից ադրբեջանական ապօրինա բար տեղադրված անցակետից Առևանգելեն Արցախի քաղաքացի 68-ամյա Վագիվ Խաչատրյանին, որը Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի ողջուսությամբ տեղափոխվում էր Երևան հրատարճական օկնություն ստանալու համար, հենց այս միջադեպի մասին եល զրույցից էլ կսկսենք այս թողարկումը ինչի մասին է խոսում, հա այս պրակտիկան եւ ինչ մտավախություններ է իր հետ վերում։ Իրականում նոմատիպ զարգացումները կանխատեսվում էին դերեւը Սեն Ժոննակ եւ տեղադրվել է, ին, է տեղ այդ ապորինի անցակետը լաչինի միջանցքում, այսինքն՝ Պարզը վրայ Ադրբեջանը ճանաբար փորձում է վերահսկողություն հաստատել լեռնային Ղարաբաղի նկատմամբ հայդիներ նայեր նաեւ որ Ադրբեջան կան կողմը ինչոր ցուցակներ ունի, որի մեջ մեរ արված մարդիկ, են մարտիկ, որոնք մասնակցել են ռազմական գործողություններին, ծառայել են պաշտպանության բանակում եւ բարձեր որ վաղ թե ուշ նմանատիպ քայլի նրանք կդ կդիմեն։ Կարծում եմ այս քայլը հիմա է տեղի ունենում, որովհետեւ Հայաստանը եւս վերջին շրջանում պրոակտիվ գործողությունների է դիմել, խոսքը մասնավորապես այդ բերների մասին է, որոնք ուղարկվել են Կորնիձոր եւ որոնց նպատակ ունեն Հայաստանի շահունակությունները, նպատակ ունեն տեսնել Արցախ ադաբեջանը այս քայլը միանշանակ չի ընդունել։ Տեսնում էինք, որ բավականին յարթային արձագանք կա եւ նման քայլի դիմելով Բաքուն մեծ հաշվով ուղերձ է հղում Երևանին, որ ամեն անգամ երբ դուք փորձեք ինչ-որ գործողությունների դիմել, փորձեք փոխել իրավիճակը գետնի վրա, մենք ունենք հնարավորություններ է սկալացնեն իր այիջակը։ Այսինքն հայələ, բայց շատ լուրջ հետևանքներ կարող է ունենալ Արցախում ստեղծված իր այիջակի վրա։ Մեծ հաշով Արցախի ողջ արական բնակչությունը այս փուլում արդեն իսկ դեֆակտո ապանդի քաղաքիջակում է դառնում այնտեղ, այսինքն նույնիսկ մարդիկ, որոնք քաղաքական աջակցության, քաղաքական օգնության կարիք ունեն եւ պետք է տեղափոխվեն Երևան, այս փուլում արդեն դժվար թե որևէ համաձայնի Տելկոս կարմի կարմի խաչի ուղեկցությամբ ուղղéorվել այնտեղի Երևան, այս փողում կարծես թե կանգնésվել են նաև կարմի խաչի այդ այցերը Ստեփանակերտ ու Երևան, այսինքն խոսքը լուրջ ճգնաժամի մասին է գնում։ Ես վերջին օրերի ընթացքում հետևում եմ միջազգային հայոցի տարբեր մասնագետների արձագանքներին, այս միջադեպին բոլորը միաձայնորեն նշում են որ ադրբեջանի այս գործողությունը պարզապես անընդունելի է եւ խախտում է բոլոր հնարավոր միջազգային նորմերը։ Նրանք նույնիսկ նշում են, որ եթե նույնիսկ իրոք հանցագործի տեղափոխելիս լինեն կարմի խաչը, որով է պետությունը իրավունք ունի կարմի խաչի ծառեվանգել մարտկանց, եւ այդ առումով իհարկե այս փուլը համանրաժեշտ է, որպեսզի ուժեղ միջազգային արձագանք լինի, հասկանալի է որ կարմիր խաչը լինելով ոչ զօկ կազմակերպություն չի կարող այնտենց հաստատական հայտարություններ տարածել այն հայտարությունը որ տարածել են բավականին թույլ է բայց պետք է նայում նշել որ այս փուլում Ադրբեջանի կողմից լուր ճնշում կա կարմիր խաչի վրա նրանք փորձում են կարմիր խաչի Ստեփան Գերտի Գրասենյակը յենթար գեցնել հենց բաքվի գրասենյակին եւ դա է նաեւ պատճառը ինչու պետք չէ կարմի խաչից ինչ որ ուժեղ ցուց հաստատական հայ տարածություների ակնկալել, բայց միջազգային հանրությունը ի դեմս բոլոր միջնորդների տարբեր կարեւոր դերակատարների պետք է շատ հստակ դնwidehatականներ տան, որտեղ հարթական կարմի գիծն է, որ խախտվել է բաքվի կողմից եւ ընդհանրապես չի տեղավորվում որևէ տրամաբանության մեջ։ Ագնշը կրկնում եմ, որ այդ տրամաբանության մեջ հաշվ արցախի բնակչության քեսին կարելի է մտածածին ինչ որ շինչու շինչու մեгаդրանկներով առևանգել եւ ինչ որ դատերի կազմակերպել։ Ինչ ընդ վերջին օրերին այդ արցախյան ու հայաստանյան հանրություն հա ակտիվ հատվածներ անընդհատ փորձում են ինչ որ լուծումներ գտնել։ Ես գուզե այս թողարկմանը menkel փորձեցինք առանձնացնել քայլերի որոշակի հաջորդականություն, որոնք պետք է իրականացվեն Հայաստանյան կառավարության կողմից արցախում տեղի ունեցած այդ հումանիտար իրավիճակը մեղմելու ուղղությամբ այլ դու պատկերացնում ես ինչ որ ճանապարհային քարտեզ, որ այս քայլերը պետք է արվեն։ Այո, վերջին օրերի ընթացքում բարբերաբար խոսում եմ այդ քայլերի մասին եւ գրում եմ նաեւ այդ քայլերի մասին։ Կարծում եմ նման առաջին ակնհայտ քայլը հարցեր կրկին մակամոտակության խոր դանելն է այս փուլում որոշակի աշխատանքներ տալում են այդ ուղությամբ բայց առաջին հերթին պետք է նախապատրաստական աշխատանքներ տանել այսինքն աշխատել անմիջական խորհրդի մշտական եւ ոչ մշտական անդամների հետ եւ ունենալ որոշակի վստահություն որ արդյունքը դրական է լինելու եւ միայն դրանից հետո հարց տանել այնտեղ կարծում եմ ադվեժանի վարչական ինքնակառավարման գետնի վրա նպաստում է որպեսի Հայաստանի դիքոշումներ ավելի ընկալելի են միջազգային գործընկերների համար այս փուլում խոսքը մեծ հաշվով քաղաքական խնդիրների մասին չէ այլ եթե նախ կինում ինչոր քաղաքական տարբերություններ կային տարբեր երկրների ոչ այս փուլում խոսքը հումանիտար աղետի մասին է եւ մակը որպես աշխարհի մեծ հաշվով գո 100 կազմակերպություն, որը պետք է զբաղույնը մատի փարձերը բարձրապես չի կարող անտեսել ԼՆ-ի Ղարաբաղում ստեղծված իրավիճակը։ Երկրորդ ուղությունը, որով պետք է ակտիվ աշխատանք կատարվի ամերիկյան ուղությունն է։ Ես որոշակի տեղեկություններ ունեմ, որ այս փուլում միացյալ նահանգներով ակտիվորեն առնվազն քննարկում է արդեն Ադրբեջանի նկատմամբ բազմագիտության կիրառելու տարբերակը։ Ա այդ մասին խոսակցությունները գային նաև մեխանիզմիս առաջ, բայց այս փուլում այդ խոսակցությունները ավելի ինտենսիվ փուլ են մտել։ Քննարկվում է, որ արդեն իսկ միգուցե անհրաժեշտ է կոմունիկացնել այս բաժանջոցների կիարման սբառնելի սբառնալիքը Ադրբեջանական կողմի, որովհետև բոլոր ինչպես արդեն նշեցի, հասկանում են, որ Բաքուն գետնին վրա կարմի գծեր է խախտում, բայց այստեղ Հայաստանը իհարկե իւրպես անելիքներ ունի։ Առաջին հերթին պետք է աշխատել, որเปզի Արցախում ստեղծված իրավիճակը օրակարգային խնդիր դառնա հենց միացյալ նահանգներում։ Մենք ավանդաբար աշխատում ենք այն շրջանակների հետ, որոնք հետաքրված են Հայաստանով, որոնք արտահետում են Հայաստանում եւ տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացների մասին, բայց պետք է փորձել ընդլայնել այդ շրջանակը եւ այստեղ Հայաստանի դեսպանտունը միացյալ նահանգներում հսկայական աշխատանք ունի անելու, որเปզի կապեր հաստատի այն կարևոր դերակատարների հետ Վաշինգտոնում եւ ոչ միայն Վաշինգտոնում որոնք Ալանդաբար Հայաստանի հետ որևէ կապեր ունեն եւ այս թեմաներով այդքան էլ հետաքրված չեն այսինքն բետքե դուրս գալ այդ նեղ հայկական բախբճակից կամ բաբլից եւ հարցը դարձնել ավելի լայն կնարկումների թեմա եթե այդ կնարկումները լինեն տարբեր կոնգրեսականների կոմիտեի կոմից տարբեր քաղաքական գործիչների կոմից նույնիսկ տարբեր ասթխերի կոմից, շոու բիզնեսի ասթխերի կոմից, եթե ըստ ըստ պարբերաբար խոսի այս քննքի մասին, քննքը կարող է օրակարթային դառնալ եւ արդեն որոշում կայացնողների համար ավելի հեշտ է լինելու նույն բадժամիջոցների վերաբերյալ ար տարբեր քայլերի դիմել կարծում եմ այս աշխատանքում կարելի օգտվել նաև տարբեր մասնավոր մասնագիտացված գազմագերպությունների ծառայություններով խոսքը լոբիստական գազմագերպությունների մասին է որովհետեւ վստահաբար հայաստանը որպես պետություն ինչպես նաև կարծում եմ նաեւ սյուրքի հայկական գազմագերպությունները բավականին չափ ռեսուրս ունեն որբեզի այս գործընթացը հանեն հենց այդ հայկական ողպճակից ինչի մասին խոսում են եւ այստեղ շատ ինտենսիվ աշխատանք է պետք։ կար, Կարծում եմ ինչ որ համերաշխության iezrեր պետք է գտնել նաև կառավարության։ Առաջին հերթին կառավարությունը պետք է փորձի ինչ որ համերաշխության iezr գտնել Սփյուռքի հայկական գազմագերպությունների հետ, որոնց հետ տեսնում ենք, որ բարոկանին լուրջ դիմակայության մեջ են մտնում միջառությունները։ Սա իհարկե երկկողմանի խնդիր է, բայց բոլորը պետք է հասկանան, որ Արցախում իրայիճակը որ հասական ու այդ բոլոր քաղաքական տարածայնությունները առնվազն այս փուլում պետք է Միքոմ ը դերվեն եւ երրորդ կայլը որը ես առաջարկում եմ կապված է բանակցային գործընթացի հետ, տեսեք, Հայաստանում շատ են կողմեր այն մասին, որ Հայաստանը պետք է հրաժարվի բանակցություններից, քանի դեռ Արցախում իրայաջակը չի overlineլավել, պետք է հասկանալ, որ սա իրատեսական սցենար չի, այսինքն դա եթե նույնիսկ քննարկենք եւ բարձրի որ դա ճիշտ տարբերակ է, այս չխանթները երբեք այդքանին չեն գնալու, որովհետեւ նրանք ունեն այդ մտավախությունը, որ բանակցություններից հաջարվելով լեգիտիմացնելու են ադրբեջանական նոր ագրեսիան, որը առանց բանակցելու պատերազմ է լինելու, այսինքն բանակցությունների այլ ընդրանքը պատերազմը։ Իմ առաջարկը իհարկե այն չէ, որ բանակցություններից պետք է հուսափել, կարծում եմ պետք է գնալ ու մասնակցել բոլոր հartakներim տեղ ունեցող բանակցություններին եւ մասնավորապես խաղաղության պայմանագրի շուրջ ընթացող բանակցություններին։ Ա, այս մտահոգությունում պետք է հենց շեշտը դնել հումանիտար հարցերի վրա, այսինքն Արցախում ստեղծված իրավիճակի վրա։ Այսինքն կանգնեցնել բոլոր բողանդակային բանակցությունները խաղաղության պայմանագրի տեքստի վերաբերյալ, հիմա գիտենք, որ ակտիվ աշխատանք է տարում խաղաղության տեքստի դեկս, պայմանագրի տեքստը համաձայնեցել համաձայնեցելու ուղղությամբ, քանի դեռ Արցախում իինչոր մինիմալ պայմաններ չեն ստեղծվել նորմալ կենսագործունեության համար, ու պետք չէ նշաձողը շատ բարձր դնել, պետք չէ այնպիսի բանջարներ դնել, որոնք ադրբեջանի չի կատարելու։ Խոսքը ամենամինիմալ այդ նախապայմանների մասին է, չգիտեմ, Բեռնափոխադրումների վերականգնումը Լաչինի միջանցքով, միգուցե գազի էլեկտրակայներ էներգիայի վերականգնում, այլ իսի, այսինքան այնպիսի պայմաններ ստեղծում են, որ առնվազն Արցախում سوفչսկի մտակա շափատների կամ ամիսների ըnthածքում, որովհետև նաի Հայաստանի իշխանությունները վերջին մեկ տարվա ընթացքում անընդհատ չէ չտանում են, որ Արցախի բնակչության իրավունքներն ամոտանգությունը պետք է պաշտպանվի։ Հիմա երբ ամենա տարական իրավունքներն են խախտվում, կյանքի իրավունքն է խախտվում, ազատ տեղաշարժի իրավունքն է խախտվում, այս պայմաններում խոսել իրավունքների ամոտանգության մասին շարունակել բանակցությունները այդ օրակարգով ասես ոչինչ տեղ, տեղի չուներցել խիստអន្តរជាតិបានականը։ Եվ այստեղ իհարկե կանխատեսելով այն հնարավոր արձագանքը, որ դրանով ելի կարող ենք ապակառուցողական կողմի դպավորություն ցողնել պետք է նշեմ որ այս փ <li> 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 որպեզի ճնշում գործադրել Ադրբեջանի վրա, որտեղ Ադրբեջանն է արդեն դիտարկվելու որպես խաղagorց ընդհածը տորպեդաավորող, խաղagorց ընդհածը խոչընդոտող կողմ։ Երկրորդ առարկությունը կարող է լինել այն, որ միջազգային ճնշում մի ուժ է կարող է լինել Ադրբեջանի նկատմամբ, բայց այդ ճնշումը բավարար չի լինելու, որպեզի ազդի Ադրբեջանի բ활ածքի վրա։ Մեծ հաշով այնիշ տեսնում ենք վերջին ամիսների ընթացքում, որ կան ինչ-որ հայտարարություններ, որոնք մեծ հաշվով ովеве ազդեցություն չեն ունենում Բաքվի Բաքվի պահվածքի բալելաձևի վրա գետնի վրա եւ ասցեից կարող է ցակել մեկ այլ մտավախություն որ ադրբեջանը օգտագործելու է հայաստանի այդ քայլը այսինքն փորձելու է ցույց տալ որ հայաստան հրաժարվում է բանակցություններից և դրա միջոցով դիմելու են որ ագրեսիա է Արցախի և, եւ եւ հայաստանի դեմ։ Բայց այստեղ եւս երկու կարեւոր հանգամանք կա, եթե բոլոր այն քայլերը, որի մասին արդեն նշեցինք, իրականացվեն, ապա այդ mm -hmm. ագրեսիա է գին Ադրբեջանի համար կմեծանա։ Գիտենք, որ Միացյալ ազգնության նախկին մեր թվարկումների ընթացքում խոսում էինք, որ Միացյալ ազգնության համար կարմիր գիծը հենց արյունահեղությունը մեծ արյունահեղությունն է Արցախում։ Եվ եթե Ադրբեջանը դիմում է այդ քայլին, այսինքն ինչ որ էսկալացիա նախաձեռնում այդ բադժամ միջոցների տարբերակը եւ հատկապես եթե ակտիվ աշխատանք լինի նաեւ հայաստանի կողմից ինչպես նաեւ հայկական տարբերակային շրջանակների կողմից այդ բադժամ միջոցների տարբերակը շատ իրատեսական է դառնալու այսինքն մեծ հաշվում անխուսափելի է դառնալու mm -hmm. եւ երկրորդ հանգամանքը այն է որ կարծես թե բոլոր կայ որ դերակատարների մոտ ձեռاورվել են տալում որ Ա նոր էսկալացիան Լեռնային Ղարաբաղում ինչպես նաև Հայաստանում անընդունելի է։ Ինչից ինչ ես դա ընդհատում, ինչ տեղեկություն ունես։ Ա դե ինչ որ էքսկլյուզիվ տեղեկություն էլ կարելի է ներկայացնել, մասնավորապես շփատներ առաջ, Ժնևում տեղեր ունեցել Մինսկի խմբի համանախագահաների, ինչպես նաև, նաև Երամիական Ղարավային Կովկասումի Երամիական հաթուկ ներկայացուցիչ Toyo Klari-ի հանդիպումը Ժնևում, ցայս ձևաչափով առաջին հանդիպումներ ռուս-ուկրաինական պատերազմի մեկնարկից հետո այսինքն միայն այն, այն հանգամանքը որ այս խմբով հանդիպել են, հիշում ենք բոլոր այդ տարաձայնությունները, որոնք կային համանախագահների միջև, սա արդեն խիստ դրական զարգացում է, բայց այս տարբեր դիվանագիտական աղբյուրներից կարող եմ նշել, որ կարծես թե սա այն ընդհանուր հայտարարն է, որի շուրջ կա որոշակի համաձայնություն։ Այսինքն ոչ արևմուտքը, ոչ էլ ռուսաստանը հետակերպված չեն տարաձաշրջանում ապակայունացումը, եւ այստեղ եթե լինի քիչ թե շատ միավորված դիկորոշում, սա եւս զգալիորեն կհամանափակի Ադրբեջանի գորտիկա գազը այս ամեն ինչը նշելով սակայն պետք է նաև արձանագրել որ չկան որևէ երաշխիքներ որ նույնիսկ այս գործողությունները իրականացնելու բaragayում Ադրբեջանը հետ է կանգնել ու ի կոմից բարո խաղաղականությունից Ադրբեջանի համար շատ հավանական է որ Ադրբեջանի համար այն նպատակները, որոնք հետապնդվում են ցեդնի վրա շատ ավելի կարևոր են, քան որևէ տեսակի միջազգային ճնշում եւ, մի <ճխմ> և Ադրբեջանը պատրաստ է դիտարկել այդ գինը, բայց մեծ հաշվով պետք է նաեւ հասկանալ, որ ստեղծված իրավիճակում, երբ շփատներ կամ ամիսներ հետո Արցախում կարող է իրական software սկսել եւ էներգետիկ կոլապս կարող է լինել, արդեն անընդունելի է, որպեսի Հայաստանը ինչ որ пассив պահված կունենա եւ parzapas ինչ որ կողերով հանդես գա ըստ արտերմիջազգային կառույցներին պետք է հասկանալ որ Հայաստանի Հանրապետությունը շարունակում է մնալ Արցախի բնակչության անվտանգության երաշխավորը այս կետը արձ, արձանագրված է ներառված է կառավարության ծրագրի մեջ պետք է հասկանալ որ Արցախում ապրում են հայաստանի քաղաքացիներ եւ հայաստանի կառավարությունը պատուուղի պատասխանատվությունը կրում նրանց ճակատագրի համար եւ այդ առումով ինչ որ պրոակտիվ քաղաքականություն իհարկե անաժեշտ է Ես չեմ ասում որ ունեմ բոլոր հարցերի mm -hmm. պատասխանները, բայց սրանք ինչ որ տեսական քայլեր են, որոնք կարող են նպաստել այյակիկ գայունացմանը գիտնի վրա։ Ուհ։ mm -hmm. Եվ վերջում դու նշեցիր բանակցություններում փոփոխությունների, հա, զրույցի բովանդակության փոփոխությունների վերաբերյալ առաջարկություններ արեցիր։ Ինչ ես կարծում, հիմա շատ է խոսվում Բաքու Ստեփանակերտ հանդիպման մասին, հնարավոր է, եթե դա կիրառվի այդ հանդիպման ժամանակ, որքան արդյունավետ կլինի։ Դա պետք է նախ հասկանալ, թե Եվ եթե այդ հանդիպումների տեղ ունենալու, տեղ ունենալու, ունենալու արդյոք թե ոչ, գիտենք որ ամերիկյան կողմը վերջին ամիսներին փորձում է կազմակերպել այդ հանդիպումը եվրոպական տարբեր մայրաքաղաքներում, ավելի լավ է եվրոպական տարբեր մայրաքաղաքներում, բայց այդ փորձերը դեռևս զախողվում են, նմանատիպ վերջին օրնակը հենց օրերիս հետո յունեցել է բալիբեջյան կողմը հրաժարվել է մասնակցել բանակցություններին, բանակցություններին չնայած կարծես թե նախորդ պայմանավորվածություն կա, այդ ժամի վերաբերյալ, ինչպես նաև տեղի վերաբերյալ։ Եթե այդ հանդիպումները տեղ ունենան, իհարկե այս հարցերը պետք է բարձրացնել եւ պետք է նաեւ ամերիկյան կողմից ինչ, պանգել, ինչ կողմի որա, որ չափով պահանջել, որպեսզի ճնշում գործադրվի Ադրբեջան կան կողմի վրա, որովհետեւ այս պայմաններում խոսել ինչ որ բանակցությունների մասին, համապարփակությունների մասին եւ նոմանտի պայլի քննությունների մասին անիմաստ է։ Այս արմուով իրայիճակը բաղականի նոմա 92 թվականին ստեղծած իրայիճքին եւ Ադրբեջան կան ուժերը գravel-ը նախքին լղին տարածքի 40% ից ավելին եւ առաջ են շարժվում եւ այն ժամանակ Միսկի խմբի նախագահող Մարիո Ռաֆայելին ը զրույցներից մեկում նշել էր որ եթե ամեն ինչ այսպես շարունակվի շտո բանակցությունների առራքը բարձրապես վերանալու է այսինքն լեռնային գարաբանը բարձրապես վերանալու է այս փուլը կարծես թե նույն իրավիճակն է եթե ակտիվ քայլեր չձեռնարկվեն ապա ելևս բանակցելու ոչինչ չլինելու այսինքն մարդիկ ստիպված կամ լքելու են այս տարածքը կամ իրոքսով է սկսելու մայտարագիտ է սկսելու Եվ այս գործընթացում իհարկե բոլոր ներգրաված կողմերը ունենալու են իրենց պատասխանատվության բաժինը։ Շնորհակալություն, Տիգրան։ Ես էլ եմ շնորհակալ։ Իջացնեմ դուք դիտում եք Արցախյան դիտանկյունը՝ Տաղավար ու մեր քաղաքացի Տիգրան Գրիգորյանը, ես Ժան Նավակյանն եմ կհանդիպենք։